那个人吃到你。Bă, tramar am asum. Եսի կայ անված է եղը։ Այդ կայ անված է եղը։ Դու կարող որ մարդու բան չի եղը։ Դենում ես իրեքն է լոպելա։ Են որ ասում է Հայաստան մարդը համարանես ավելի շատ օպել կլնի քան մարդ։ Բայց դե պետք է փակվի, հա, այս անա դզվում տենյա։ Որքով են պարկացնում։ Որքով որ պարկացվում է, դյանը փակ են, էլի։ Չիլնի կպացա իրան։ Տարան, Ջերյանին տարան։ Thank you.
Դու լավ ես։ Ազգանները ասակերեմը, լը? Սարգսյան Արամայիս։ Որ մեկնա ապեր Արամայիս։ Արամայիս է ոպնում է միրան բարժանոց։ Ես կավոչի է առաջի ասում։ Սարգսյան Արամայիս։ Հրասպրտային միջոցի համար է 30